Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Անակնկալ ցույցի դեղումներ Արևմտյան Հայաստանի մեջ։ Արցախի իշխանացոր գյուղի մեջ հիմնվել է Ցիթենի այգի։ Ջավախկինինոց Մինթայի մեջ հորդարադանցրևները հեղեղեր են դաշտերնու մարգակետինները։ Թուրքիան գխորացնե Անչերբեդը իր ու համամարտկային արժեքներու միջև Չեխիայի Հայաստանի Հանրապետության թեսպան։ Հայաստանի մեջ հաստատվել է կորոնավարակով ախտահարված 289 նոր թեպք։ Իրավիճակը Սուրյո մեջ։ Գյումիշ հաջը գյուղի բնակիչները գիհիշեն հայերունի և կվատմեն իրենց մասին։ Մայիսի վերջին օրերուն Արևմտյան Հայաստանի շարք մշրջաններուն անակնկալ ցույց դեղացերը մեծ վնասներ հասցնելով գյուղատնտեսությանն ու անասնապահներուն։ Քարնան Քալեսյան հետմաներ եղջերավոր անասուններուն արոտավայրեր տեղափոխված հովիվները անսպասելի ցույցի պատճառով հայտնվել են ձանրկացության մեջ։ Ցուրտի հետևանքով մեծ քանակի անասուններ սատկեր են, իսկ երզնգայի մեջ հովիվը մահացել է հայտնվելով ցույցափուքի մեջ։ Խաղողի այգիները ցակման շրջանին մնացել են ցույցի տակ, արգա է ցերդահարման վտանգ։ Անասնապահները ստիպված նախիր կշեր են թեպի գյուղերը։ Արդեն 8 տարի է Ավետիս Սանոյանը Սուրյո Հալեբ քաղաք են տեղափոխվել Արցախի իշխանացոր։ Եղբոր հետ հիմնած են այգի ներգսպավին հացահատի արդատրությամբ, ունին սեփական տեխնիկական միջոցները, այլևս վերադառնալու մասին չեն մտածեր։ Անցած դարվա աշնանը 1 հեկտարի ավելի տարածք մաքրած են մացառներեն և ցիթենի այգի հիմներեն։ Սուրյո մեջ ունեցած են ցիթենի այգի և քիդեն մշակման ցևերը։ Հայ բարեկորձական ընդհանուր միության ներկայացուցիչները անցյալ տարի այցելել են Գովսական և ծանոթացել են դեղանքին, ապա Սուրյո հայերուն առաջարկել են համակ գործակցություն։ Ըստ իրենց ծրագրի նախատեսել են այս տարածքին դնգել մինչև 150,000 ցիթենի։ Այգիներ հիմնվել են արդեն Գովսականի, Թիցմայրի, Իշխանացորի և այլ բնակավայրերու մեջ։ Իշխանացորի հողը օդը համապատասխանին այս տարերու զարգացմանը։ Այս տեսակը գաճի Սագավաչուր տարածքին, Փերկադու է, գեղեցիկ և բարձր ծառեր պիտի ելան, հաջողության բարակային 4-5 տարի ետ կարթեն Փերկ կուտան։ Հորդարադանցրևները, որոնք արդեն 2 օր է չեն թաթարիր Ջավախքին Նինոց Մինթայի մեջ, հեղեղեր են մեծ կոնդուրակյուղի մարգարակետիններն ու ճանապարհները, գահայտնե ռադիոնորը։ Դեսանույթեն, որը գտարածե Facebook-ի օգտատեր Արմեն Հովսեփյանը, գերեվի թե ինչպես ջուրը գրեցվի մարգարակետիններով և արոտավայրերով, ինչպես նաև կոնդուրադանող ճանապարհի մեկ մասը։ Ինչպես նաև Թիլիվ գյուղի բնակիչի մը խոսքերով, անցրևաջուրերը հեղեղեր են գյուղի ցանկադարածությունները, բնակիչները ներկապահին գաշխատին դաշտերուն մեջ ջուրի հոսքի համար չրհորներ փանալու ուղությամբ։ Թուրքիան գտի մարդարության ժխտման հերթական քայլին, խորացնելով Անչերբեդը իր ու համամարտկային արժեքներու միջև։ Այս մասին նշել է Չեխիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Աշոտ Հովագիմյանը Չեխիայի խորհրդարանի սենատի գոմե, հայերու թե միրակորձված ցեղասպանության նարնչվող Փանասևի վերապերյալ Թուրքիո արդակին գործոց նախարարության հայդարարության վերապերյալ մեկնաբանության մեջ։ Կներկայացնենք թեսպանության հրապարակած մեկնաբանությունը։ Այս Թուրքիայի պաշտոնական առաջին և վերջին արձագանքը չէ հայերու թեմ կատարված ցեղասպանության միջազգային ճանաչմանը։ Թուրքիան գտի մի արդարության ժխտման հերթական քայլին, խորացնելով Անչերբեդը իր ու համամարտկային արժեքներու միջև։ Ժխտողականությունը ապակա չունի, ինչպիսի փաթեթավորում ալ որ այն ունենա։ Որքան թուրքո իշխանությունները չան կթափեն ժխտելու ճշմարտությունը, այնքան ճշմարտությունը գահարթե իր ճանապարհը թարնալով հասարակական քիդելիկ։ Վրահայ ամենահայտնի քարլի կամուրջի վրա տեղակայված է 1714 թվականին քանդակագործ Ֆերդինանդ Մաքսիմիլիան Պրոկովի կերտաձարցանը նվիրված սրբացված ասպետներուն, որոնք միջնադարյան ժամանակ կփրկեին օսմանցիներու կողմէ քերի արած քրիստոնյաներուն։ Ասպետներու քանդակները ներքև տեղադրված են նաև հաղթաղանով զինված թուրքի հայտնի քանդակը, որը գսկեփանդի մեջ չարչարվող քրիստոնյաներուն։ Այդ քանդակը բազմաթիվ վրահյան զրույցներու և պատմումներու թեմա դարձած է։ Գծավին, որ 300 դարվա ընթացքին շատ բան չէ փոխված և մինչև այսօր Թուրքիան սպառնալիքներու լեզվով կխոսի։ Հայաստանի մեջ մայիսի 26-ին կորոնավարակի թեպքերու թիվն ավելացած է 289-ով, վարակվածներու ընդհանուր թիվը հասած է 7402-ի։ Այս մասին գահայտնեն Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման և գանխարգելման ազգային կենտրոնը։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակեն ապակին վեր է 3220 մարդ, այս պահին գպուշվի 4052-ը, ընդհանուր առմամբ կրանցվեր է մահվան 130 թեպք։ Կորոնավարակի հետևանքով 91, այլ պատճառներով 39 մահ, մեկ օրվա ընթացքին մահացել է 4 մարդ։ Մահվան թեպքերով վերաբերյալ առողջապահության նախարարության ընդգահայտնեն, որ ախտահարյալները եղել են 85 տարեկան տղամարդ, 70 տարեկան գին, 83 տարեկան գին, 81 տարեկան գին և ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։
Երկուշաբթի օր Սուրյո M4 միջազգային մայրուղին բացվել է քաղաքացիական եւ արևդրային երթևեկության համար, գահայտնի Թաշնային լրատվական գործակալությունը։ Քաղաքային երթևեկության համար բացված է Թել Թամր եւ այն Իսափնագավայրերու միջև M4 մայրուղի հատվածը։ Ըստ աղբյուրի, դեղացիներու ավտոմեքենաներու առաջին խումբը դուրս եկել է Թել Թամրային, որբեսի կանխարգելվին Թուրքամեդուզերու կողմի երթևեկության մասնագետներու նկատմամբ հարցագումները, մեքենաներուն գուղեցեն ռուս զինծառայողները։ Ավելի վաղ հայտնել էինք, որ կշարունակվին Սուրյա վերաթարմ արդ երկրի մեջ աբաստանված սուրյացի փախստականները, վերջին մի քանի օրերու ընթացքին անոնց թիվը երաբատկվեր է։ Ամուսնության ժամանակ ընթացքին 60-րդ տարին գոչվի զմրուխտի դարի, իսկ 70-րդ տարին աթամանթի դարի։ Հակոբ և Սիրարփի սիոզու թողրուզույքը, որոնք անցեր են զմրուխտի դարին և գանցնին թեբի աթամանթի դարին, իրենց ամուսնության 65-ամյակի կապակցությամբ մեզ հյուրընկալեցին և պատմեցին իրենց կյանքի ու հիշողություններու մասին։ Հիշողությունները նաև շատ բան կպատմեին արևմտյան Հայաստանի հողերուն վրա հայերու պատմություններու մասին։ Մենք շատ բան կիցանք անոնց կյանքի հանդեպ վերաբերմունք են, հիշողություններ են, սերեն և ձիձաղեն։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր գայքը չեն։ Այսօրվա համար նախադեսած էինք այս քանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արմենակ Շահմուրատյանի կատարողությամբ Կիլիկի աստիճանագործությունը։Սալուվակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։